Մոգեսանույն պատումներով, դիեղ միխել ծինցած է, մոգլետ ալտերնատիվ մուսիկաս բացովի, անու որաս նիսանց ալտերնատիվս ասությոտաս խագագեմի ծավ է դիմ է, կարդուլի արձեմուլի սիմղերեմիս ալտերնատիվուլի վերսիա, այսետի ալտերնատիվուլի վերսիա, Սայինտերեսով դա ախտուալու թեմազ է գամովիտա։ Մինդակիտա, չեմ իտա գիմղերոտ։ Սմենատ։ Գարետ գելիան, ձվելի բիճեբի, սապուլ է շենիա, հոպ, աղարարի շենի։ Աղարարի շենի։ Հեղ ադել ակտոալի մողնել էվ ձեց ձալիս, աղարարի շենի, ուծված։ Շեն դեկ սիմգրը շեն միզլիա, կադավիտ է մեր ձալիան բեորի, ձալիան սայնտերս սիմգրը, մագալ դա դերթի ասետի։ Սակատ մե շիշ է պարուլա մելա, ուկա շեղվա զոպիլի գելա, Մատրակ ամացի գայի մարցայիք։ Չեք, ամացա մելի աս։ Ոլոս գելով գայի մարցայիք։ Գելա, ամգում մելա։ Ամացի գելա գամացայիք։ Գելով գայի որչո կալա։ Գայի մարցայիք։ Չեմ դեկի, մոգս կոնգրետուլ ադամիան էպ զրմագալիտը, մոգս գիվի Այուրի։ Միսի խարում ձեղար։ Կանակ ձտխար։ Իպատոնու շեմ դեկի սիմղերա։ Այս հետի։ Դարձխեն իլ մագայի խուրեք արևի, գմերդի թարիս կալբատոնոք հալեպիս։ Իպատոնո, մեր ուելա պենաս ուեղեպի, մակուս ասև է նասվամի դուրգլի սինգելա։ Նասվամի դուրգալի։ Թիտեպո, թիտեպո, դղեսուկ է միտեպո։ Շավի ումորի զալիան ուպած բատոն բիշաս։ Դա էրտի սիմգերա գավկադնի էրդի։ Հավկատնի էրդի դա էրտի սիմգերը չեմ ստավուզեց դավուզեց, խոչ էլի խոմակ սուպլ է բարով, էրտի սիմգերը մի ուզվատ չեմ տավուզեց, ոտղծ էլիցա չի էրտխել, անր վաշի էրտխել, արույցի։ Մերոն վիկո, տանա դիդա լամազի, կիրուկ սուն� Սոպելսադա կալակս է, սախել է բզէ։ Սուխնուր լեպի զուխնուր լոբակի արա, չումլակ էպիս չումլակ ոբակի արա, թամպալետիս պամպալտ լոբակի արա, նորմալ ուրի սախել էպի շեգվիր չի եղմե։ Հիպատուվա, միշա եղա կարգիտ։ Հալի դիտմալ, մոգլ ես կոնի իմ էդի։ Վերապիս էր գիտ։ Կարգիտ, նախոտ, մոմ այս ավելոտ։ Մագրամ մատրով։